հարգելի գործընկերներ, կարծում եմ կարևոր է, որ մենք ժամանակ առ ժամանակ վերադառնանք նախկինում մեր կայացած որոշումների ընթացքը ստուգելուն, եւ այս առումով ես ուզում եմ, որպեսզի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար ներկայացնի, թե կենսաթոշակառուների անկանխիկ առևտրի հետ վճարման համակարգի հետ կապված ինչ դինամիկա ունենք, որովհետեւ ես գիտեմ, որ արդյունքները իսկապես տպավորիչ են, եւ ուզում եմ, որ այդ մասին բարձրացնենք։ Խամեցեք, պարոն Մարչապետ։ Շնորհակալություն, մեծագո պարոն Վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացնելով կենսաթոշակառուների նպաստառուների անկանխիկ գործարքներից գոյացող հետ վճարի համակարգին, ասեմ, որ սեպտեմբեր ամսին համեմատությամբ մեր ծրագրի մեկնարկին եռապատկվել է ծավալները, արդեն ունենք 1 միլիարդ, շուրջ 1 միլիարդ 200 միլիոն անկանխիկ գործարքներ, այսինքն ամփոփելուց հետո 120 միլիոն դրամ մենք կվերադարձնենք մեր թոշակառուներին եւ նպաստառուներին, եւ ես ցանկանում եմ մեկ հանգամանքի վրա մեր ուշադրությունը սևեռել։ Իրականում անկանխիկ գործարքների թիվը ավելի մեծ է, 1 միլիարդ 4 ավելի քան 1 միլիարդ 400 միլիոն, եւ այս գործարքներն անկանխիկ մեր կենսաթոշակառուների նպաստառուների կողմից հավանաբար կատարվել են ինտերնետային որոշակի ծառայությունների դիմաց Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս։ Ես ցանկանում եմ հիշեցնել, որ հետ վճարը տարածվում է բացառապես Հայաստանի Հանրապետության տարածքում գործող առևտրի և սպասարկման կետերից պոստերմինալների միջոցով անկանխիկ գործարքների, ինչպես նաև տվյալ քարտը սպասարկող բանկի online banking հավելվածի միջոցով կոմունալ վճարների դեպքում։ Եվ մյուս տպավորիչ հանգամանքը այն է, որ ստեղության բոլոր ցուցանիշները 50-50%-ով աճ են գրանցում, և շահառուների թվականակի մեծացման առումով, և գործարքների, ինչպես նաև միջին հետ վճարի թվի առումով, հիմա կարող ենք արձանագրել, որ 3000 դրամ ամսական միջին հետ վճար է տրամադրվում։ Շատ լավ, երկու դիտարկում այդ առումով, առաջինը նախ նախարար նշեց, որ իրականում նախ մենք ուզում եմ հիշեցնեմ, հունիսին գրեթե զրո ենք ունեցել անկանխիկ գործարքները թոշակառուների կողմից, եւ սեպտեմբերին ունենք 1 միլիարդ 400 միլիոն, որից 1 միլիարդ 200 միլիոնը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հիմա մենք երբ որ 200 միլիոն ուզում ենք վերլուծենք, հասկանում ենք, որ թորնիկները առիթից օգտվել են, եւ միջազգային տենց առևտրային համակարգերից առևտուր են արել տատիկների եւ պապիկների քարտերով։ Ուզում եմ մեր տատիկներին, պապիկներին հիշեցնել, իհարկե դեմ չենք, բայց իմանան, որ այդ պարագայում այդ թիվը հետ վճարի մեջ չի մտնելու, խոսքը Հայաստանում առևտրային հարթակների մասին է։